Դոնբասում հրետակոծությունների ինտենսիվությունն աճում է։ Դոնբասում հրետակոծությունների ինտենսիվությունն աճում է։ Ըստ օպերատիվ շտաբի տվյալների, փետրվարի 18-ին ժամը 14:00-ին գրանցվել է անջատողականների կողմից հրադադարի ռեժիմի խախտման 45 դեպք, մինչդեռ անցած օրվա ընթացքում գրանցվել էր 60 խախտում։ Հակառակորդի գործողությունների հետևանքով Միացյալ Ուժերի զինծառայողների շրջանում զոհեր չկան։ Ուկրաինացի պաշտպանները կրակ են բացել հակառակորդի ակտիվությունը ճնշելու համար և միայն զինծառայողների կյանքին սպառնացող վտանգի դեպքում, ասվում է հաղորդագրությունում։ Նշվում է, որ հրետակոծության ընթացքում հակառակորդը կրակել է 122 մմ հրանոտներից, 82 և 120 մմ ականանետներից, ծանր գնդացիրներից, ավտոմատ մոլբերտ և մոլբերտ հակատանկային նռնականետներից, BMP-2 զինատեսակներից և հրաձգային զինատեսակներից։ Հիշեցնենք, որ երեկվա հրետակոծության հետևանքով վիրավորվել էր 2 զինվորական և 5 քաղաքացիական անձ։ Օրվա սկզբից 20 գնդակոծություն է գրանցվել Դոնբասում։ Փետրվարի 18-ին Դոնբասում անջատողականներն արդեն 20 անգամ խախտել են լռության ռեժիմը։ Հրթիռակոծություն իրականացվել է նաև Մինսկի համաձայնագրերով արգելված զենքերի։ Այսօր առավոտյան ժամը 9-ի դրությամբ ռուսական օկուպացիոն զորքերի կողմից արձանագրվել է հրադադարի ռեժիմի խախտման 20 դեպ, որից 15-ը Մինսկյան պայմանագրերով արգելված զենքի կիրառմամբ, ասվում է զեկույցում։ Գնդակոծության ժամանակ օգտագործվել են 122 մմ տրամաչափի հրետանային համակարգեր, 120 մմ և 82 մմ տրամաչափի ականանետներ, տարբեր համակարգերի նռնականետներ, հետևակի մարտական մեքենայի սպառազինություն և ծանր գնդացիրներ։ Իրավիճակի ամբողջ ցինիզմը նրանում է, որ հակառակորդը հրետանային կրակ է բացում բնակեցված վայրերից և իր հրետանային համակարգերը տեղակայում է բնակելի շենքերի մոտ, ասել են օպերատիվ շտաբի։ Տեղեկացվում է, որ հրթիռակոծությունների հետևանքով միավորված ուժերի զինծառայողների շրջանում կորուստներ չկան։ Թուրքիայում քննարկում են, թե երբ է Հունաստան ներխուժելու լավագույն ժամանակը, և այսպես ուշադրություն։ Ինչպես հայտի դարձավ Սլիմ Նյուսին, Թուրքիայի կառավարամետ լրատվամիջոցները պատերազմական մթնոլորտ են սկսել տարածել Հունաստանի դեմ։ Լրագրողները ու վերլուծաբանները արդեն մի քանի օր է հեռուստատեսությամբ ուղղակիորեն խոսում են հունական կղզիներ ներխուժման մասին։ CNN թուրք հեռուստաընկերության հետ զրույցում ռազմավարական վերլուծաբան Աբդուլլա Չիվչինը նկարագրում է, թե երբ կլինի Թուրքիայի համար հունական կղզիներ ներխուժելու լավագույն ժամանակը՝ Չինաստանի փլուզումը ԵՄ-ի վրա։ Ինչ որ կերպ կազդի, ԵՄ-ը ՆԱՏՕ-ի շրջանակներում Լեհաստանի և Հունգարիայի հետ կապված խնդիրներ կսկսեն վիճարկվել։ Այդ դեպքում ես հավատում եմ, որ Թուրքիան կկարողանա իրականացնել այն գործողությունը, որը ցանկանում է կղզիների նկատմամբ, բայց ոչ հիմա։ Այժմ Թուրքիան կռվում է դիվանագիտական ասպարեզում, բայց ես հավատում եմ, որ ապագայում նա կունենա ռազմական հնարավորություն, ասել է նա, Նյութի աղբյուր, Երևան Թայմս։ Տեսեք, թե ինչ կատաստրոֆիկ վիճակ է այս պահին Բաքվում։ Ջրհեղեղ և media41news.com-ը գրում է. Քիչ առաջ ադրբեջանական լրատվամիջոցները գրեցին, որ այսօր տեղացած անձրևներից հետո Բաքվի կենտրոնական փողոցները լցվել են ջրով, նորմալ չեն աշխատում քաղաքի ջրահեռացման համակարգերը։ Սակայն ամենավատ վիճակում հայտնվել են քաղաքի երկրորդական փողոցները, որոնց մեծ մասն ամբողջությամբ ջրի տակ է անցել։ Ջրհեղեղ բնության տարերքի աղետալի դրսևորում, երբ սովորաբար 4 համակի զգալի հատվածներ ժամանակավորապես հայտնվում են ջրի տակ։ Եվրոպական միությունը ջրհեղեղը բնորոշում է որպես բնականոն պայմաններում ջրով չծածկված ցամաքի ծածկվել է ջրով։ Ջրային տարերքի վտանգավոր երևույթներից են հեղեղները։ Սրանք վարարման մեծ տեսակն է, երբ գետերն ափերից դուրս են գալիս և ծածկում են հովտի ցածրադիր մասերը։ Դա կարող է տեղի ունենալ ուժեղ ձնհալքից կամ տևական անձրևներից։ Հեղեղների դեմ պայքարի լավագույն միջոցը ջրամբարների կառուցումն է։ Հեղեղումների պատճառը շատ դեպքերում անտառահատումն է։ 100 հազարավոր հեկտարների վրա բուսականությունը մասսայաբար ոչնչանում է, թուղթ ցելյուլոզա են արտադրում, որի հետևանքով էլ հողը չորանալով աղետալի չափերով էրոզիայի է ենթարկվում։ Ադրբեջանի գունավոր վախերը։ Առաջին կետեյեմը գրում է. Ադրբեջանական ոչ պաշտոնական ռոպագանդայի տիրույթները բաց տեքստով խոսում են Ադրբեջանում գունավոր հեղափոխության գործընթացների մեկնարկի մասին, որն ըստ այդ ռոպագանդայի միջոցների տրվում է Արևմուտքում, մասնավորապես ԱՄՆ գլխավորությամբ։ Այդ էջերում արդեն մատնացույց են արվում անուններ, որոնք Ադրբեջանում ըստ Բաքվի գունավոր վախերի պատրաստվում են կազմակերպել երիտասարդական ընդվզման մեծ ցանց։ Ութ-ի և առայժմ
առաջին փորձ է արվում այդ վախերը ներկայացնել պաշտոնական Բաքվից առանձին, այդուհանդերձ անկասկած է, որ դրանք արտահայտվում են համաձայնեցված։ Այս մասին խոսել են բազմիցս։ Արցախյան երկրորդ մեծ պատերազմում դինելով հաղթող Թուրքիայի, Իսրայելի, Ռուսաստանի ակտիվ ու պասիվ աջակցությամբ, միաժամանակ ԱՄՆ եւ միջազգային այլ դերակատարների լրությամբ, այլև այդուհանդերձ լավ պատկերացնում է, որ դրանով իր խնդիրները ոչ միայն չի լուծվել, այլ թերևս արդեն հայտնվել է դրանց առաջ առավել մերկ վիճակում։ Եթե Ադրբեջանի Հանրապետության հետ հարաբերություններում նա հանգում էր Ղարաբաղը հետ բերողի, այսպես ասած, քարոշչական պատմությանն ու դրանով լրացնում ադրբեջանցիներին, ապա այսօր արդեն նա այդ հարցը լուծել է, հետևաբար զրկվել ներադրբեջանական հարաբերություններում իր այդ գլխավոր եւ միակ փաստարկից։ Ավելին, դա արել է Կամովին, Ալևը չէր կարող հայտարարել, որ հաղթել է, բայց չի լուծել Ղարաբաղյան հարցը։ Հետևաբար ստիպված էր ասել, որ հաղթել է եւ լուծել։ Իսկ այդտեղ առաջանում են երկու այլ հարցեր։ Մեկը այն, որ եթե հաղթել են, ապա ինչու Ստեփանակերտում եւ Արցախի Միացյալ Կեսում ոչ թե ադրբեջանա-թուրքական, այլ փաստացի ռուսական կամ հայկական կամ հայ-ռուսական ռազմաքաղաքական ներկայություն է։ Իսկ մյուսն այն, որ արդեն առնչվում է Ադրբեջանի ներքին խնդիրներին՝ կոռուպցիա եւ այլն։ Ահա թե ինչու է Բաքուն մի կողմից անցել գունավոր հեղափոխության դեմ հակակարուսչության, իսկ մյուս կողմից սկսել է ինտենսիվ կերպով տարփոխել իբրև թե հայկական ազգայնական ռևանշի մասին։ Այդ կերպ Ալիևը մտադիր է լրացնել Ադրբեջանի ներհասարակական բողոքներն ու պահանջները, մի կողմից չհրաժարվելով հաղթանակի եւ հարցը լուծելու մասին իր պնդումներից, մյուս կողմից ազդարարելով, որ այդուհանդերձ կա հայկական նացիզմի վտանգ։ Այդպես Ալիևը փորձում է փրկել իր իշխանության հետ պատերազմական փակուղին եւ առերեսում է թե ներադրբեջանական և թե համաշխարային իրողությունների հետ, որոնց համատեքստում էլ Ալիևը կամաց-կամաց կարող է դառնալ ավելորդ։ Կրկնեմ, Ալիևը և ոչ է ներգամատակարար Ադրբեջանը։ Ալիևը այդ բարդ իրավիճակում է, որ հայկական կողմում հավակնոտ և ագրեսիվ ռետորաբանությունը այս շրջափուլում գործնականում ավելի օգնում է Ալիևին, քան նպաստում Հայաստանի ու Արցախի համար իրական խնդիրների լուծմանը։ Այն խնդիրները, որ կարող է եւ պետք է լուծել հայկական կողմը, Հայաստանն ու Արցախը չեն պահանջում հավակնոտ ռազմահայրենասիրական ռետորաբանության նորանոր դոզաներ։ Դրանք պահանջում են հանգիստ, հանդարտ, լուրջ աշխատանք, որպեսզի լուծվեն խնդիրները, իսկ Ալիևը մնա իր հաղթանակի յուղի եւ գույնզգույն վախերի մեջ տապակվելու, չկարողանալով ելք փնտրել հայկական նացիզմ մոգոնելու ճանապարհ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնյա է ձերբակալվել։ Մանրամասներ FaceTime 247 կետրոն գրում է. Ձերբակալվել է Ադրբեջանի ռազմաօդային ուժերի ֆինանսական ծառայության նախկին պետ Գնդապետ Ջալալ Քյազիմովը, հայտնում է ԱՊԱ-ն։ Բաքվի զինվորական դատարանը գնդապետին 4 ամսով կալանավորելու որոշում է կայացրել։ Ջալալ Քյազիմովը մեղադրվում է ավելի քան 1 միլիոն մանաթ յուրացնելու մեջ։ Ավելի վաղ Մայրաքաղաքի ռազմական դատարան Ադրբեջանի պաշտպանության նախարարության 4 սպաների կալանավորելու որոշում էր կայացրել խոշոր գումարի յուրացման մեղադրանքով։ Որոշումն ընդունվել է քնչական մարմնի ներկայացման հիման վրա եւ վերաբերում է ԱՀՊՆ ֆինանսական վարչության պետ Ռաֆայել Խալիլովին, Էներորդ զորամասի ֆինանսական բաժնի պետ Ֆազայիլ Ալիևին, ցամաքային զորքերի ֆինանսական վարչության պետ Բայրամ Բայրամովին եւ ֆինանսական վարչության սպա Ուսալ Ալիզադեին։ Կասկածյալները բերման են ենթարկվել պետական անվտանգության ծառայության կողմից իրականացված հատուկ գործողության ընթացքում։